շատ ուրախ եմ։ Շնորհավորում եմ այն մարդկանց, ովքեր որ սպասում էին իմ հաղթանակին։ Վստահություն ձեռք բերեցի, հասկացա, որ կարող եմ դառնալ աշխարհի չեմպիոն եւ դարձա։ Կարելի ասել գերազանցել, որովհետեւ երկու ոսկե մեդալ մեր փոքրիկ Հայաստանը ցանկացած հզոր կերտերությունները գերազան նման հաջողությունների։ Ճիշտ է, մենք արդեն գրգռվում են սա, բայց ամեն դեպքում սա լուրջ հաջողություն է։ Մեր թիմը պատրաստ էր ավելի բարձր արդյունքներ ունենալու, այսինքն մեդալների քանակ ավելի շատ էր լինելու, բայց հասկանով բավարարվենք, որովհետև Աստված էսպես կամեցավ։